նակ կարտոնց հետո Հայաստանի Հանրապետության կառավարությունը կարող ցանկացած ոչ ցանկացած այն շմակը, որը որ ներկայացված է 2016 թվականին, դա է ըստեղության ուսումնասիրը։ Կարող հանգիստ դրան դրված քաղաքական եզրակացությունը չեղյալ համար, որը պաշտպանող այնտեղ գրված է եղել այն ինչ որ մարդկանց մտքում անցելա գրել, այսինքն բաց գրված է ոչ։ Հիմա մի հատ նկատառում անեմ, որը շատ էլի կարևոր է։ Տվյալ քաղաքական գործը հարուցված է եղել կոնկրետ ինչ որ քաղաքացու Հայաստանի հաղորդման հիման վրա, որը պետք է ուսումնասիրել, թե 2016 թվականի ապրիլ ամսին տրված դրական եզրակացության ժամանակ ուսումնասիրության ընթացքում արդյոք ճիշտ է ամեն ինչ ուսումնասիրվել եւ բոլոր վտանգները գնահատված են եղել, թե որոշ վտանգներ թաքցվել են կամ չեն ներկայացվել։ Դա է եղել քաղաքական գործի հարուցման հիմքը եւ դրա շրջանակները։ Հիմա երբ որ կարծում ենք 3 հնարավորակված ուսումնասիրությունները, ուրեմն մոտավորապես մի քանի տասնյակ հղում կա, ինչ որ հետազոտությունների միջանի կողմից կանարած, որոնք արվել են 2017, 18 եւ 19 թվականներին։ Այստեղ շատ դրամատական հարց է առաջանում։ 2016 թվականին գրված շմագին դրված դրական եզրակացության քննելը ինչ կապ ունի 2016, 17, 18, 19 թվականներին գրված ինչ որ հաստատությունների եւ հետազոտությունների հետ, որոնք որ այն ժամանակ չկան, այսինքն այդ փորձագետները, որոնք 2016 թվականին ստորագրել էին, իրենք չէին կարող ժամանակի մեկ անգամ հայտնվել 2018 կամ 19 թվականին, կարտային այդ գրած հետագա հետազոտությունները եւ դրա հիմնան վրա եզրակացություններ անել։ Այսինքն դա այնքան պարզ բան է, որ ես համարում եմ, ոնց է քնչական խումբը դրա վրա ուշադրություն չի դարձնում, այսինքն ինքը հիմնվում է մի փաստաթղթերի վրա, որոնք որ այն ժամանակ երբ տրվել է դրական եզրակացություն, դրանք գոյություն չեն ունեցել։ Այսինքն շատ պարզ է, որ այդ փորձագիտական ամբողջ process-ը դա եղել է սովորական process, որը արվել է ամբողջ Հայաստանի պատմության ընթացքում, անկախ Հայաստանի ցանկացած անկորս դրական ծրագրին եզրակացություն տալու հետ։ Դա միշտ եղել է Հայաստանում քաղաքական ռեկավարության որոշման process-ն, ոչ մի էկոլոգիական կամ այլ խնդիր ցանկում հաշվի չի առել, չի եղել այդ բան։ Եթե եղել է քաղաքական պատվեր, որևէ հանք չշահագործել, այդ ժամանակ շատ լավ հաշվի են առել բոլոր ռիսկերը։ Եթե եղել է քաղաքական պատվեր, որևէ հանք շահագործելու, այդ դեպքում ոչ մի ռիսկ հաշվի չի առել։